տարբեր երկրներում, տարբեր ժամանակներում 8 հայեր են ընտրվել տիեզերական թռիչքների մասնակցելու համար, բայց նրանցից միայն մեկին է երկիր մոլորակը տիեզերքից տեսնելու բախտ վիճակվել։ Միշտ երազել եմ նրա հետ անձամբ ծանոթանալ։ Երազանքս կատարվեց։ Ջեյմս Բագյան, ամերիկացի տիեզերագնաց, բժիշկ, գիտնական։ Պարոն Բագյան, ձեր նախնիների ազգանունը Կուդեբեգյան է եղել։ Ինչպես դարձավ, որ փոխվեց ազգանունը, դարձավ Բագյան, կամ ինչպես ամերիկայում են ասում Բեյջյան։ Պապս ու տատս Միացյալ Նահանգներ են տեղափոխվել 1910-ական թվականներին։ Էլիս կղզյում միգրացիոն ծառայության աշխատակիցը ասաց պապիս, որ Կունդաբեղյան ազգանունը շատ երկար է և ուղակի կրճատեց այն։ Կարևորը, որ յան վերջավորությունը պահպանվեց։ Իսկ որտեղից էր ձեր պապիկը? Գիտեմ, տատիկի հետ արդեն Ամերիկայում էին հանդիպել։ Որ նահանգից էին Արևմտյան Հայաստանի նրանք։ Տատս Մալաթյայից էր, պապս և նա մինչև Միացյալ Նահանգներ ներգաղթելը ծանոթ չէին, բայց այնպես էր համընկել, որ երկուսն էլ Ֆիլադելֆիա Նահանգում էին հաստատվել։ Տատս 16 տարեկան էր, երբ հանդիպեցին։ Ցեղասպանությունից դեռ առաջ էին տեղափոխվել, հա, երևի Աբդուլհամիդյան ջարդերից հետո։ Yes, they moved before the genocide. Այո, մինչև առաջին համաշխարհային պատերազմի սկսվելն էին տեղափոխվել։ Ինչով էին զբաղվում ձեր նախնիները Ամերիկա տեղափոխվելուց հետո։ Տատս մասնագիտություն չի ունեցել, նրա պարտականությունը սկզբում քույրերի և եղբայրների, ապա սեփական երեխաների մասին հոգ տանելն էր։ Պապս էլ հիմնականում որակավորում չպահանջող աշխատանք էր կատարում, գործարաններում և շինհրապարակներում բանվորություն էր անում, նա շատ աշխատասեր էր։ Դեռ իր տատիկն ու պապիկը փորձում էին ձեզ հայերեն սովորեցնել։ Տատս, պապս, հայրս, նրա քույրերը և եղբայրները բոլորը հայերեն խոսում էին։ Հայրս և նրա ավագ եղբայրները փողոցներից էին անգլերենը սովորում, քանի որ տանը ընտանիքի անդամները միմիայն հայերեն էին շփվում։ Հորեղբայրներս կարծում էին, թե ծնողները անգլերեն չեն հասկանում։ Մի անգամ, երբ հայրս 6 տարեկան էր, եղբայրների հետ անգլերեն ինչ-որ գաղտնի բան էին պլանավորել իրենց մայրիկի ներկայությամբ։ Տղաները ապշած էին մնացել, երբ մայրը հայերենով ասել էր. Ձեզ թվում է, ես չեմ հասկանում, հա՞։ Ես, ինչպես և մայրսով հայ չէ, հայրեն չեմ խոսում, ցավոք։ Բայց որոշ բառեր գիտեք, չէ՞, այնուամենայնիվ։ Որոշ բառեր, այո, ուտեսների անվանումները գիտեմ, բարևել կարող եմ և հարցնել, թե ինչպես եք։ Պարոն Բագյան, երբ փոքրիկ էիք, արդեն երազում էիք տիեզերագնաց դառնալու մասին։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ հայրս ռազմական օդաչու է եղել։ Նա մեծ բավականություն էր ստանում իր արած գործից և ինձ ու եղբայրներիս միշտ հաճույքով պատմում էր ավիացիայի և թռիչքների մասին։ Այդ պատճառով մեզ մոտ ևս օդաչու դառնալու ցանկություն էր առաջացել։ Երբ 8 տարեկանում ճամբարում էի, հանձնարարություն էի ստացել ինչ-որ հետաքրքիր թեմայի մասին կոլաժ պատրաստել։ Ընտրեցի տիեզերագնացության թեման։ Դա 1961 թվականին էր։ Գագարին և Ալան Շեֆերդի թռիչքներից անմիջապես առաջ, այդ ժամանակ իմ օդաչու լինելու ցանկությունը արդեն փոխարինվել էր տիեզերագնացությամբ, քանի որ տիեզերք թռչելը ավելի հրապուրիչ էր թվում։ Երբ արդեն մի քիչ հասունացա, սկսեցի կարծել, թե տիեզերագնաց դառնալը շատ դժվար կլինի, գրեթե նույնչափ դժվար, որքան Միացյալ Նահանգների նախագահ դառնալը։ Որոշեցի ռեալիստ լինել։ Տիեզերքի մասին երազանքներս մի կողմ դրեցի ու ընդունվեցի համալսարանի ինժեներիայի ֆակուլտետ, զուգահեռ օդաչուի վարպետություն էի սովորում։ Դարձա քաղաքացիական օդաչու։ Հետագայում սովորել եմ բժշկություն վիրաբույժ դառնալու նպատակով։ Անմիջապես բժշկականը ավարտելուց հետո վիրաբուժական վերապատրաստում եմ անցել։ Մի օր վերապատրաստման ժամանակ, երբ սպասում էի մինչև վիրահատարանը կմաքրեն, սեղանին թերթ տեսա, որտեղ NASA-ն հայտարարություն էր հրապարակել տիեզերագնացների թեկնածուներ փնտրելու մասին։ Երբ աշխատանքից հետո հասա տուն, անմիջապես զանգահարեցի թերթում նշված հեռախոսահամարով։ Ինձ գրանցեցին։ Պատասխանը պետք է գար 2 ամսից։ Այդ ժամկետը արդեն անցել էր, բայց որևէ արձագանք չկար։ Մտածեցի, որ NASA-ն հավանաբար չէր ուզում անիմաստ նամականիշներ ծախսել իմ հայտի մերժումը նամակով հաստատելու համար։ Բայց մի երջանիկ օր NASA-ից զանգ ստացա։ Ինձ հարցրեցին, արդյոք դեռ հետաքրքրված եմ աշխատանքով։ Սկզբից թվաց,
թե ինչ-որ մեկի կատակն է։ Հավատացի, որ կատակ չէ, երբ ասացին, որ առաջին ընտրական խմբի եզրափակիչ փուլ եմ անցել։ Ինձ հրավիրեցին հարցազրույցի։ Մեկ շաբաթ շարունակ տարբեր հոգեբանական և ֆիզիկական թեստեր էի անցնում։ Որոշ ժամանակ անց ինձ ընդունեցին։ Մանկական երազանքս սկսեց իրատեսական դառնալ։ Ջեյմս Բագյանը տիեզերագնացների խումբ ընդունվեց 1980-ին։ Նրան առաջարկել էին համակարգել Հյուստոնում գտնվող ՆԱՍԱ-ի տիեզերական կենտրոնի բաժիններից մեկի աշխատանքը։ Թռիչքի նախապատրաստմանը զուգահեռ նա մասնակցում էր առաջին 6 շատլների անվտանգության ապահովման ուղղված աշխատանքներին։ Բագյանը որպես ՆԱՍԱ-ի շտաբի անդամ պատասխանատու էր մասնավորապես բաց տիեզերքում սաղավարտների ու սարքավորումների անխափան շահագործման համար։ 1989 թվականի մարտի 13-ին մեր հայրենակիցը կատարեց իր առաջին տիեզերական թռիչքը Space Shuttle ծրագրի շրջանակներում։ Բազմակի օգտագործման Discovery թևավոր տիեզերանավի անձնակազմի անդամ լինելով նա ուղեցրում բազմաթիվ կարևորագույն կենսաբանական հետազոտություններ ու փորձարկումներ է անցկացրել։ Իր երկրորդ թռիչքը Բագյանը իրականացրեց 1991-ի հունիսին Columbia տիեզերանավով STS-40 էքսպեդիցիայի շրջանակներում։ Նրա գլխավոր նպատակը միկրոգրավիտացիայի հետ կապված մարդու օրգանիզմի կենսագործունեության հետազոտումների անցկացումն էր։ Առաքելությունը անթերի էր կատարվել։ Ջեյմս Բագյանը ուղեցրում ընդհանուր առմամբ 337 ժամ է անցկացրել, դառնալով ամերիկացիային բացառիկ տիեզերագնացներից մեկը, ում բախտ է վիճակվել երկու թռիչք իրականացնել։ Ձեր բժշկական մասնագիտությունը կարծում եմ մեծ առավելություն էր տիեզերագնացների ջոկատում հայտնվելու համար։ Չեմ կարծում, որ բժշկական կրթությունը այդքան մեծ առավելություն էր։ Տարիներ հետո միայն ՆԱՍԱ-ում սկսեցին օգտագործել բժշկական բնագավառում իմ ունեցած գիտելիքներն ու փորձը։ Իսկ սկզբում ես պատրաստություն էի անցնում այլ մասնագիտություն ունեցող տիեզերագնացների թեկնածուների հետ հավասար։ Իմ դեպքում առավելություն էր այն, որ մի քանի մասնագիտություն ունեի, և բժիշկ էի, և ինժեներ, և օդաչու։ Դա կարևոր է, քանի որ տիեզերագնացը պետք է կարողանա միաժամանակ տարբեր բաներ անել։ Իմ հմտությունները համապատասխանում էին ՆԱՍԱ-ի ունեցած պահանջներին։ Ամենակարևորը բազմակողմանի զարգացած լինելն է և աշխատանքի ժամանակ սովորելու և աճելու ցանկությունը։ Ասում են, դուք ընտրված էիք այն թիմի կազմում, որը չելենջերով պետք է թռիչք կատարեր 85 թվականին։ Խոսքը հենց այն չելենջերի մասին է, որը կործանվեց թռիչքից ընդամենը 70 վայրկյան անց, և վերջին շաբաթներին ընդամենը ձեզ հանեցին այդ կազմից ինչ-որ պատճառով։ Այսինքն դուք բախտավոր մարդ եք, եթե դուք ընտրված հաստատված լինեիք այդ թիմի կազմում, ես այժմ ձեզ հետ չէի խոսի։ Չելենջերը պետք է առաջին տիեզերական լաբորատորիան լիներ բժշկական և ֆիզիոլոգիական փորձեր կատարելու համար։ Այդ թռիչքին ես պետք է գլխավոր մասնագետը լինեի։ Այդ ժամանակ ՆԱՍԱ-ն որոշել էր տիեզերք ուղարկել դպրոցական ուսուցչուհու երեխաներին ու պատանիներին մոտիվացնելու նպատակով։ Այդ գաղափարը տիեզերագնացների շատերի դուրը չէր գալիս, քանի որ տպավորություն կար, որ ուսուցչուհու թռիչքին ավելի մեծ կարևորություն է տրվում, քան մեր առաջին տիեզերական լաբորատորիային։ Ի վերջո այդպես էլ եղավ, որոշում կայացվեց լաբորատորիայի ծրագիրը հետացկել հաջորդ թռիչքին։ Դա նշանակում էր, որ չելենջերում իմ տեղը ես պետք է զիջեի ուսուցչուհուն։ Ես այդ որոշումից շատ էի տխրել։ Լավ եմ հիշում չելենջերի թռիչքի օրը, շատ ցուրտ էր, տեխնիկայի հետ խնդիր էր առաջացել։ Այդ օրը այնտեղ էի, օգնում էի տիեզերանավը պատրաստել թռիչքին և հետևում էի, որ արտակարգ իրավիճակի դեպքում հնարավոր լինի օգնության հասնել։ Ցավոք օգնության կարիքը եղավ։ Թռիչքի 73-րդ վայրկյանին տիեզերանավը պայթեց, բոլոր տիեզերագնացները մահացան։ Այսինքն, եթե ես ստիպված չլինեի զիջել տեղը ուսուցչուհուն, ես պետք է մահացած լինեի։ Ես այնտեղ էի հետևանքները վերացնելու ժամանակ, օգնում էի գտնել անձնակազմի դիերը և հասկանալ, թե ինչու վթարը տեղի ունեցավ։ Վթարների ժամանակ կարևոր է հետազոտել դրանց պատճառը, որպեսզի հետագայում նույն խնդիրը նոր ողբերգություններ չբերի։ Այդ ողբերգությունը բոլորս շատ ծանր ենք տարել, հատկապես ես, քանի որ կարելի ասել, իմ փոխարեն ուրիշ մարդ էր մահացել։ Դե բայց կյանքը շարունակվում է, ես լծվեցի գործի և շարունակեցի պատրաստվել թռիչքի։ Այն կայացավ 3 տարի հետո։ Վստահ եմ լավ եք հիշում այն պահը, երբ ձեզ տեղեկացրեցին, որ հաստատել են թռիչքի համար, 91 թվականներ, հա դա կարծեմ։ Նկարագրեք ձեր զգացումը։ Թռիչքից առաջ բազմաթիվ հետազոտություններ են անցկացվում։
Մի օր ես ընկերներիս հետ Լեռնային արշավի էի գնացել։ Այն մի քանի օր պետք է տևեր։ Իմ գնալուց հետո ՆԱՍԱ-ից զանգահարեցին տուն, որ հայտնեն, որ վերջնականապես հաստատված եմ։ Մայրս էր հեռախոսին պատասխանել։ Այսինքն ես իմացա այդ մասին, երբ վերադարձա արշավից տուն։ Անմիջապես զանգահարեցին ՆԱՍԱ։ Թրիշկների պատասխանատուն շատ կատակասեր մարդ էր։ Նա ինձ ասաց, թե ուշացել եմ, թե 15 րոպե առաջ պետք է զանգեի։ Ասաց, թե հիմա արդեն ոչինչ անել չի կարող ու ստիպված են ուրիշ մարդ ու տիեզեր կուղարկել։ Ես քիչ էր մնում հավատայի, ապշած էի։ Բարեբախտաբար փոքր դադարից հետո նա սկսեց ծիծաղել ու շնորհավորեց ինձ ընտրվելու կապակցությամբ։ Դրանից հետո սկսվեց իմ նախապատրաստումը թրիչքին։ Դուք այն երջանիկ տիեզերագնացներից եք, ում բախտ է վիճակվել երկրորդ անգամ ևս թռիչքը իրականացնել տիեզերք։ 3 տարի անց ձեզ կրկին վստահեցին նույն այդ առաքելությունը։ Երկրորդը ինչ-որ բանով տարբերվում էր, ինչ-որ յուրահատկություններ ուներ։ Առաջին թռիչքից հետո փորձ ձեռք բերեցի, հասկացա բաներ, որոնք կարող է իմանալ միայն նա, ով եղել է այնտեղ։ Դա վերաբերվում է թեմաների, որոնք առաջին հայացքից կարող են անլուրջ թվալ։ Օրինակ, սնունդի հարցը։ Մեզ տրվում է ճաշացանք, որից կարող ենք կոնկրետ ուտեստներ ընտրել։ Առաջին թռիչքի ժամանակ հասկացա, որ թխված կաբլիտներ եւ կրեկերներ վերցնել չարժի, քանի որ դրանք փշրվում են ու բացելուց օդում փշուրների ամպ է հավաքվում։ Երկրորդ թռիչքից առաջ արդեն ուրիշ ճաշացանք էի ընտրել։ Երբ ուղեցրում ես, ձգողականության ուժ չկա, որ արյունը կմղի դեպի ոտքերը եւ կատարվում է հակառակը։ Արյունը բարձրանում է դեպի գլուխը, ինչի պատճառով քթով շնչելը դժվար է դառնում։ Այդ պատճառով որոշ ուտելիքներ այլևս մեր իմացած համը չեն ունենում։ Եթե մարդու քիթը փակված լինի, համնել ուրիշ կլինի։ Տիեզերքում որոշ ուտելիքներ կարող են ոչ թե ուղակի ուրիշ համ ունենալ, դրանք կարող են զզվելի լինել, այնքան որ ուտելու ցանկությունդ կորի։ Մի բան, որ լավ է զգում այդ վիճակում, համեմունքներն են։ Ռեստորաններում տեսած կլինեք կետչուպի փոքրիկ փաթեթները։ Այդպես մենք վերցնում ենք տակոյի կծու սոուսի փաթեթներ եւ լցնում ենք դրանք բոլոր ուտելիքների վրա։ Միայն այդ դեպքում է հնարավոր ուտել դրանք։ Ընդհանրապես դեզերքի առանձնահատկություններին սովորում ես, բայց սկզբի մի քանի օրերը կարող են սրտխառնոցի առումով շատ դժվար լինել։ Իմ առաջին թրիչքի ժամանակ այդ խնդիրը լուծելու էֆեկտիվ ձև գտա։ Ես եմ այն հայտնաբերել։ Նույնիսկ հիմա 30 տարի անց այդ դեղն է օգտագործվում թրիչքների ժամանակ։ Դրա շնորհիվ երկրորդ թրիչքիս ժամանակ թիմիս մոտ ընդհանրապես սրտխառնոց չի եղել։ Դա հեշտացնում էր աշխատանքը։ Եվս մի դաս, որ քաղեցի առաջին թրիչքից, որքան էլ զբաղված լինես, պարտադիր պետք է ժամանակ գտնել տիեզերանավի իլյումինատորից դուրս նայելու ու այդ գեղեցկությունը վայելելու համար։ Առաջին թրիչքի ընթացքում ժամանակ չէի գտնում դրա համար։ Երկրորդի ժամանակ հատուկ մի քանի րոպե հատկացրեցի իլյումինատորից դուրս նայելու համար։ Հատկապես երբ երկրագնդի տարբեր մեզ հայտնի հատվածների վրայով էինք անցնում, մի աներևակայելի գեղեցիկ տեսարան է բացվում։ Այն շատ ավելի տպավորիչ է, քան կարող է արցանագրել տեսախցիկը։ Օվկիանոսները ուղղակի կապույտ չեն, դրանք կապույտի տարբեր երանգներ ունեն։ Ես կարողանում էի տեսնել օթանավակայանի թրիչկուղիները եւ նույնիսկ այն մեծ սպիտակ երանգյունները, որ դրանց սկզբում նկարված են լինում։ Նույնիսկ կարողանում էի տեսնել ծնողների տան մոտի ֆուտբոլի դաշտը եւ իմ ավակ դպրոցի շենքը։ Իսկ Հայաստանի վրայով թռչելիս ուշադրություն դարձրել էիք որտեղ է, այ Վանի, Ուրմի, այ Սևանի արանքում, այդպես մի փոքրիկ, բայց ես շատ հարազատ մի պետություն կար։ Ամեն տիեզերանավ ինչ-որ թեկությամբ է բարձրանում։ Առաջին թրիչքիս թեկության անկյունը այնպիսին էր, որ անհնար էր Հայաստանը տեսնել։ Երկրորդ առաքելության ժամանակ Հայաստանի վրայով սովորաբար գիշերն էինք անցնում, այսինքն ոչինչ բացի լույսերից չէր երևում եւ դժվար էր հասկանալ ինչին ես նայում։ Ափսոս, որ նախնիներիս հայրենիքը տիեզերքից լավ տեսնել չկարողացա, դրա փոխարեն տարիներ անց ինքս եկա Հայաստան ու տեսա այն ներսից։ Երկրորդ թռիչքից հետո դուք դեռ երիտասարդ էիք, բայց գիտակցում էիք, որ ձեր կյանքի գլխավոր գործը արդեն արել եք։ Հազիվ թե կարող էիք հավատալ, որ դրանից ավելի մեծ բան երբևէ կյանքում դեռ կանեք։ Այ ինչ է զգում մարդ, երբ գիտակցում է, որ դեռ երիտասարդ է, բայց կյանքի գլխավոր գործը արդեն արել է։
Դա արդեն գիտակցում էի, որ տիեզերագնացի իմ կարիերան հավարտված է, երրորդ անգամ էլ տիեզերք չեն ուղարկում, մտադիր էի վերադառնալ բժշկության ասպարես ու վիրաբույժ դառնալ, ես ինձ երջանիկ էի զգում, կյանքը դեռ առջևում էր, հետո ինչ որ կյանքի ամենավառ պահը անցյալում է արդեն, ինձ համար թռիչքները ինչպես անգլիացիներն են ասում, տորթի վրայի կրեմն էր, այսինքն եթե այն կա, ավելի լավ։ Տիեզերական թիմային թռիչքը սովորաբար տևում է 5-ից 7 օր, չի կարելի ողջ կյանքը այդ 7 օրերի համար ապրել։ Ես շատ երջանիկ եմ, որ երկու անգամ եղել եմ տիեզերքում, բայց եթե այդ պատիվը ինձ չտրվեր, ինձ չէր թվա, որ կյանքս անիմաստ է անցել, քանի ինքնադրսևորվելու բազմաթիվ ասպարեզներ եմ ունեցել։ Մի բան, որ հասկացա տիեզերական առաքելություններից հետո, այն էր, որ թռիչքները ինձ չեն փոխել, ես նույն մարդն եմ մնացել, ու դա շատ ճիշտ է, աշխատելու ընթացքում շատ եմ հանդիպել ինձանից ավելի մեծ համբավ ունեցող ու ավելի հայտնի տիեզերագնացների։ Նրանք ժամանակին իմ հերոսներն են եղել, իմ կուրքերը, ու երբ նրանց հետ շփվում էի, հասկանում էի, որ նրանք էլ բոլորի պես սովորական մարդիկ են, նրանք էլ բոլորիս պես մտահոգվում են իրենց երեխաների երջանկության մասին, ուզում են, որ զավակները ամուսնանան, իրենց թոռներ պարգևեն, կամ օրինակ եթե շուն ունեն, մտածում են, արդյոք այդ շունը հիմա սոված չէ, ու երբ դա տեսնում էի, մտածում էի, օ, տիեզերագնացներն էլ են մարդիկ։ Նույնը կարելի ասել Միացյալ Նահանգների նախագահի մասին, ես շատ անգամ եմ նրան և նրա տիկնոջը հանդիպել, երբ լսում ես նրանց խոսակցությունը, հասկանում ես, որ սովորական ամուսինների խոսակցություն է, շատերին թվում է, թե նրանք ինչ-որ միստիկական արարածներ են, բայց նրանք էլ սովորական մարդիկ են, մի խոսքով, ես շատ տարբեր բաներ եմ արել կյանքիս ընթացքում, որոնք բացի օգտակար լինելուց ինձ գոհացնում էին, և տիեզերագնաց լինելս այդ ամենի կարևորությունը չի նվազեցնում։ Տիեզերագնաց գիտնական ու բժիշկ Ջեյմս Բաղյանի արժանիքները գնահատվել են ըստ արժանավույն։ Կառավարության կողմից նա պարգևատրվել է բացառիկ նվաճումների համար շքանշանով, աերոտիեզերական բժշկության զարգացման գործում ունեցած մեծագույն ներդրման համար ՆԱՍԱ-ն նրան տարբեր պարգևների է արժանացրել։ Դոկտոր Բաղյանը բազմաթիվ գիտական աշխատությունների հեղինակ է, բժշկության ու կենսաբանության ասպարեզում կարևոր նորամուծությունների հեղինակային իրավունքներ ունի։ Ուղեցրում իր ու գործընկերների վրա հետազոտելով անկշռության պայմաններում ադապտացիոն սինդրոմը, նա այսպես կոչված տիեզերական հիվանդության դեմ միջոց է հայտնաբերել։ Մեր հայրենակցի կողմից փորձարկված ֆեներգոն դեղի ներմկանային ներարկումները դրական արդյունք արձանագրեցին։ Հիմա Բաղյանի մեթոդը ՆԱՍԱ-ի կողմից կիրառվում է մշտապես։ Այժմ վաստակավոր տիեզերագնացը ապրում է Դեթրոյթում ու ղեկավարում է Միչիգանի համալսարանի բժշկական ինժիներիայի ու անվտանգության գիտական կենտրոնը, ակտիվ մասնակցում է աերոտիեզերական բժշկության ընկերակցության, ինժիներ մեխանիկների ամերիկյան միության, ՆԱՍԱ-ի թռիչքային բժիշկների միության աշխատանքներին։ Ես կարդացել եմ, որ երկրորդ թռիչքի նախապատրաստման ընթացքում համագործակցում էիք բազմաթիվ հայերի հետ, որոնց թվում էր ինժիներ Ջոն Յազեջյան Պողոսյանը, ՆԱՍԱ-ի պաշտոնյա Արնոլդ Նիկողոսյանը։ Տիեզերագնացության բնագավառում էլի այսպես ազդեցիկ հայեր կան։ Դուք հիշեցիք իմ ընկեր Արնոլդ Նիկողոսյանին, ում հետ շատ ենք աշխատել տիեզերական լաբորատորիայի նախագծի ժամանակ։ Նա կենսաբանության բաժնում էր աշխատում, նրա հետ մենք երկար տարիներ համագործակցել ենք, ընդհանրապես ՆԱՍԱ-յում հայեր գրեթե բոլոր բաժիններում կան, շատ էին ինժիներների բաժնում, օտաչուների բաժնում, նրանք մեդիայի ուշադրության կենտրոնում չեն, բայց նրանց աշխատանքը կարևոր է, ազգությամբ այդ տիեզերագնացներ բացի ինձնից առայժմ չեն եղել, բայց կարծում եմ դեռ կլինեն, իրականում գիտեմ, որ եղել են հայեր, որոնց պատրաստում էին տիեզերական թռիչքների համար, պարզապես իմ բախտը ավելի է բերել, քան իրենցը։ Ջեյմս Բաղյանից առաջ էլ տարբեր երկրներում մեր հայրենակիցներից մի քանիսը ընտրված են եղել որպես տիեզերագնացների թեկնածուներ, իսկ մոր կողմից հայկական արմատներ ունեցող ֆրանսիացի Միշել Թոնինին երկու անգամ 1992-ին ու 99-ին տիեզերական թռիչքներ է կատարել որպես ռուսաստանյան ու ամերիկյան անձնակազմերի անդամ։ Առաջին հայը, ով տիեզերագնացների ջոկատի անդամակցության թեկնածու է եղել, Կարեն Ղարաղյոզյանն էր, 1965-ին
նա փորձարկումների մի քանի փուլ է անցել, բայց ի վերջո թռիչքի համար չի հաստատվել առողջական խնդիրների պատճառով։ Որպես ինժիներ նա շարունակել է աշխատել Ոստոկ Տիեզերանավը մշակող խմբի կազմում։ Գորիսում ծնված Գուրգեն Իվանյանին 1970-ին Տիեզերական հետազոտությունների ինստիտուտի գիտական խորհուրդը առաջարկել էր որպես տիեզերագնացի թեկնածու։ Նա 9 տարի շարունակ թռիչքային ռեզերվում էր, բայց ուղեցիր այդպես էլ չուղևորվեց։ Օթաչու Վալենտին Նազարյանի թեկնածությունը քննարկվում էր 1977-ին։ Նրան պատկերացնում էին բազմակի օգտագործման բուրան տիեզերանավի անձնակազմում։ Երբ պարզվեց, որ բուրանը իրեն չի արդարացնում, Նազարյանը շարունակեց կարիերան քաղաքացիական ավիացիայում, հասնելով Հայաստանի քաղաքավիացիայի վարչության պետի պաշտոնի։ Վլադիմիր Գևորքյանին 1979-ին հաստատել էին փորձարկող տիեզերագնացների խմբում։ Նա փորձարկումներ էր անցել որպես ալմաս կառավարվող ուղեծրային կայանի ինժեներ։ Տարիներ անց այդ ծրագիրը չեղարկեցին, իսկ խումբը լուծարեցին։ Այս ամենը անցյալի մասին, իսկ հիմա տիեզերական թռիչքի է պատրաստվում Ռուսաստանի Մայկոպ քաղաքում ծնված արմատներով համշենցի Հարություն Կիվիրյանը։ 31-ամյա փորձարկող ինժեները 2021 թվականի փետրվարին դարձավ Ռուսաստանի տիեզերագնացների ջոկատի անդամ։ Մեր հայրենակիցը պատրաստվում է Արեոլ տիեզերանավով իրականացվելիք լուսնային առաջին գիտարշավին, որը նախատեսվում է իրականացնել 2027 թվականին։ Ամերիկայի հայկական կազմակերպությունների հետ ինչ-որ հարաբերություններ պահպանում եք, լինում եք ինչ-որ ելույթներ, եկեղեցի այցելում եք, ինչ-որ կապ կա ձեր մեջ։ Երբ երեխա էի, հորս հետ հայկական եկեղեցի էինք գնում։ Եկեղեցին Ֆիլադելֆիայի հայերին կապող խողակն էր։ Իմ հարազատները շատ ակտիվ էին և ձգտում էին մասնակցել ամեն հավաքույթին հայկական պարերով ու երգերով։ Հիմա Դեթրոյթում եմ ապրում։ Այդ տարածքում խոշոր հայ համայնք կա։ Փորձում եմ ժամանակ առ ժամանակ մասնակցել հայ համայնքի հավաքույթներին, գոնե ամիսը մեկ անգամ, երբեմն ելույթ եմ ունենում։ Արմենիան, 3 տասնամյակ անհամբեր սպասում էիք, երբ մեզ այդ պատվի կարժանացնեք եւ կգաք Հայաստան։ Դա իրականություն դարձավ Ստարմուս փառատոնի առիթով դուք եղաք Երևանում։ Ինչպիսին տեսակ հայրենիքը։ Ինչպես ասեցիք, արդեն 3 տասնամյակ է անցել Հայաստան այցելելու հրավերը ստանալուց հետո։ 1989-ին ինձ հրավիրեցին Հայաստան, բայց քանի որ երկրորդ տիեզերական առաքելության սեի պատրաստվում, հնարավորություն չեղավ։ Եվս մեկ հրավեր ստացա 2020 թվականին Գարիկ Իսրայելյանից Ստարմուս փառատոնին միանալու նպատակով։ Այն ժամանակ COVID-ի պատճառով փառատոնը հետաձգվեց։ Բարեբախտաբար այնի վերջո կայացավ ու ես վերջապես կարողացա լինել նախնիներիս հայրենիքում։ Հիանալի օրեր անցկացրեցի Հայաստանում։ Շատ-շատ դրական բաներ կարող եմ ասել Հայաստանի մասին։ Շփումս սովորական հայ մարդկանց հետ աննկարագրելի հաճելի էր։ Այցելել էինք Բյուրականի աստղադիտարան, Գառնի, ցավոք ոչ բոլոր տեսարժան վայրերը հասցրեցի տեսնել, քանի որ Ստարմուսով էի զբաղված։ Շատ հիշվեց Թումո կենտրոնը։ Չեմ կարող նկարագրել, որքան տպավորված էի Թումոյով ու այնտեղի աշակերտներով։ Մարդիկ, որ հիմնադրել են եւ հովանավորում են Թումոն, ամենաբարձր գնահատանքի են արժանի։ Այդպիսի հաստատություն ես ոչ մի տեղ չեմ տեսել։ Երբ Երևանում զբոսնում էի, զգում էի ինձ ինչպես իմ ծննդավայր Ֆիլադելֆիայում։ Այսինքն ինչպես տանը, ահա այդքան ջերմ ու բարյացկամ են հայերը։ Ես վստահ եմ, որ պատմական հայրենի կատարած ձեր առաջին այցը ձեզ էլ ավելի հայկականացրեց, եւ նաեւ հույս ունեմ, որ սա վերջին այցը չէ հայրենիք, եւ վստահ եք, որ 11 միլիոն հայ ձեզանով հպարտանում են, պարոն Պետյան։ Մեզ հպարտանալու նոր առիթներ տվեք։ Շնորհակալ եմ։ Պարոն Բեջյան, սա իմ ավանդական նվերն է իմ զրուցակիցներիս, այս 15 տարվա կոնյակը Օհանյան ընկերությունը արտադրել է հատուկ մեր հաղորդաշարի հերոսների համար, այն այդպես էլ կոչվում է Աշխարհի հայերը, և այս մեկը 50-ից 26-րդն է։ Ընդրում եմ սա ձեզ։